Ես ինչ որտեղ նաև ներողություն եմ խնդրում մի քիչ բորբոքված տոնով խոսելու համար, բայց համբերության բաժակը վաղուց է հասել։ Ես շատ նորմալ կընդունեի այս փաստաթուղթը, եթե սա մեկ այլ չեզոք երկրի դեսպանատան շնորհավորանք լիներ մեր անկախության օրվա կապակցությամբ, բայց այն խորհրդարանը, որը ընդունել է այս հռչակագիրը, եւ այսօր տեսնելով, թե ինչպես է ոտնատակ տրվում այս հռչակագիրը ներկա իշխանության կողմից ու որևէ բան չասել դրա մասին, ինձ թվում է դա արդեն լուրջ չէ։ Ես գլուխ եմ խոնարհում մեր բոլոր գնացած պատգամավորների առաջ, որոնք քիվարկել են մեր հրճակագրի ընդունման համար, բայց կենթայիներին էլ ոչ եմ անում անպայման հետևողական լինել, որ այն հրճակագիրը, որը մենք ընդունել ենք, դա կյանքում կիրառվի։ Ի վերջո եկեք ես միայն իրավական կողմին եմ անդրադառնում այդ հրճակագրի և գտնում եմ, որ այս փաստաթղթում պետք է արձանագրումներ լինի դրա վերաբերյալ։ Մեր հրճակագրի 12-րդ հոդվածը ասում է. «Սույն հրճակագիրը հիմք է հանդիսանում Հայաստանի Հանրապետության սահմանադրության մշակման, պետական օրենքների ընդունման, պետական մարմինների գործունեության համար»։ Բոլորի համար շատ հասկանալի է, որ դա հիմք է մեր իրավաքաղաքական պետական կյանքի կառուցման համար։ Գալիս ենք այս օրերը, 92 թվականի հունիսի 8-ի, այս նույն գերագույն խորհրդի ընդունած որոշումը, որտեղ ասված է, Հայաստանի որևէ պաշտոնատար անձ իրավունք չունի Արցախը ճանաչելու այլ պետության կազմում։ Այսօր մենք տեսնում ենք, որ Հայաստանի Հանրապետության ինչ որ պաշտոնատար անձ, վարչապետ լինի, թե մեկ ուրիշը, ինձ դա չի հետաքրքրում, ընդունում է Լեռնային Ղարաբաղը այն էլ Ադրբեջանի կազմ։ Եվ եթե մենք իրավական աշխարհում ապրեինք, ինչպես ամրագրված է մեր սահմանադրության առաջին իսկ հոդվածում, գլխավոր դատախազը անմիջապես, եթե ոչ հայրենիքի դավաճանության, ապա գոնե իմ իրավչության համար քրեական գործ պետք է հարուցեր և պահանջության ենթարկեր։ Սակայն, իմիջիայլոց ասեմ հետը, այստեղ մի մեծ խորամանկություն էլ կա, կարող էր քրեական գործը հարուցվեր և այնպիսի համեմունքներ բերեին, կեղծ ապացույցներ բերեին, ժողովրդին ցույց տային, որ ստիպված է այդ թայլը կատարել, բայց երևում է իր կողմնակիցներն էլ չեն ուզում, որ այդպես լինի։ Այլ, ընդհանրապես լռության է մատնում, իսկ եթե այլ բանը լինի, ուրեմն դուրս է գալիս, որ անգործունեություն է ցուցաբերվել։ Հետևաբար, իմ առաջարկս որն է, որ այս փաստաթղթի մեջ ամրագրենք, որ որևէ չէ իշխանություն, այդ ու ներկա իշխանությունը իրավունք չունի շեղվելու մեր ընդունած հրճակագրի սկզբունքներից։ Այսքան բան, շնորհակալություն։